Շատ ուրախ եմ Փյունիկ տեղափոխության կապակցությամբ։ Շնորհակալություն եմ հայտնում Փյունիկ ակումբին ինձ վստահելու համար։ Պետք է նախապատրաստական փուլը լավ անցնենք, որպեսզի 100%-ով մոտենանք այս մրցաշրջանին։ Մարզավիճակս գնահատում եմ լավ, բայց պետք է արդեն նախապատրաստական փուլը ավելի լավ անցնենք, որպեսզի առաջնության այս եկող հատվածը ավելի լավ հանդես գանք, և ես ինքս պետք է ամեն ինչ անեմ, որպեսզի այն արդյունքը, որը գրանցել եմ նախորդ մրցաշրջանում, փորձեմ ավելի լավացնել։ Փյունիկում ունեմ խաղանկերներ, նրանց հետ շփվել եմ և գիտեմ, թե ինչ լավ մթնոլորտ է տիրում Փյունիկում։ Կփորձենք ամեն ինչ անել, որպեսզի ուրախացնենք մեր երկրպագուներին մեր հաղթանակներով։ Իհարկե, յուրաքանչյուր հայ ֆուտբոլիստի նպատակն է, որպեսզի խաղա հավաքականում, և ես նրանցից մեկն եմ, և փորձելու եմ այս եկող մրցաշրջանում ամեն ինչ անել, որպեսզի նաև հավաքականի մարզչի ուշադրությունը գրավեմ և հրավիրվեմ հավաքական։ Եվ Էդգար ընդանում է Եվրոպայի առաջնությանը, որքին ես երկրպագում եմ Իսպանիայի հավաքականին, իմ կարծիքով ֆավորիտը հենց Իսպանիայի հավաքականն է։ Երկրպագուներին կասեմ, որպեսզի միշտ լինեն մեր կողքին, աջակցեն իրենց ներկայությամբ թիմին, և մենք էլ կփորձենք մեր նվիրվածությամբ և մեր հաղթանակներով ուրախացնենք Փյունիկի երկրպագուներին։